շահույթը և ներդրումները բացարձակ արժեքներով ինչ հարաբերակցության մեջ են։ Բացարձակ արժեք։ Եվ բանը մաշվածությունը և ներդրումները ինչով են կապված իրար հետ։ Տեսեք, մենք կատարում ենք 100 միավոր ներդրում, 100 միավոր ներդրման 4%-ը դա մաշվածությունն է, բայց մնացորդային արժեքից 12% նվազագույնը և 10% դոլարով դա դրամային արտահայտությամբ, դա շահույթն է, մնացորդային արժեքից։ Բանաձևա դա, որով ես կապավ ես ներկացրեցին, հետե դուք բացարձակ արժեք ովեք ուտեք։ Ներդրումը, որ ներդրումը արվում է, դա մտում է սակագնի մեջ, հետո տոկոսներով բանով մեզանից տանում եք, չիշտը, խիչ եք ձեր շահույթից տանում։ Որովհետև ներդրումը կատարվում է ընկերության համար, որովոր պետք է փոխատուցվի, այսինքն, որովհետև ներդրումները յուրաքանչյուր երկրում, յուրաքանչյուր արտադրության մեջ փոխատուցվում են հենց վաճառքով, հասույթից, այս դեպքում սահմանված է կանոն, ինչ ձևով պիտի փոխհատուցվի, դա տնտեսագիտական նորմա։ Ձեր աշխատավարձ, եթե կարելի այդպեսի հարցերը կներեք, բացարձակ չափը չկան մեծացնում։ Ես հիմա չեմ ուզի դառնալ, ես ասեմ, որ ես ուզում եմ դրա մասով ասել։ Չէ, ուրիշ հարց եմ տալիս, ներողություն։ Վերջին տարիներին ընկերության հենց 2015 թվականից նոր թիմի աշխատանքից հետո բոլոր տոպ մենեջմենտի ղեկավար անձնակազմի աշխատավարձը նվազեցվեց, դրանց հետո չի բարձրացվել, նվազագույն աշխատավարձերը բարձրացվեցին, միջինը մնաց նույնը։ Ուրիշ բան եմ ուզում հարցնել, կներեք, ասենք բնական մոնոպոլիա չէ՞ դուք համարվում, եթե պետությունը ձեր ներդրումը ձեր վրա վերահսկողություն չանի, դուք մեզ կխեղդեք։ Դրա համար ներողություն, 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 թող վերջացնի, ներողություն, թող վերջացնի, պարոն Ղազարյան։ Եթե բավարար պետությունը ասենք ինչ-որ մասով վերահսկողություն է սահմանում, այդ իմաստով միգուցե նպատակահարմար, արդյոք ձեր կարծիքով նպատակահարմար չի լինի, որ ձեր աշխատավարձների բացարձակ չափը համեմատելի լինի պետական, ասենք, նախարարությունների և այլ աշխատավարձների բացարձակ չափի հետ, իսկան ուզում եք ավել տակ, տվեք ձեր շահույթից։ Ուրեմն, բացարձակ ձեր ասած տրամաբանությունն է դրված սակագնային մարժայի հաշվարկում, վերցված է համակարգի միջին աշխատավարձը, որը որ կազմում է 200,000 դրամ, որով եւ պետական եւ ոչ պետական, որում պետականներում ավելի բարձր, այսինքն ատոմականում իհարկե կլինի ավելի բարձր ընդհանրեն։ Մենք ունենք աշխատողների որոշակի թվականակ, հենց ձեր ասած տրամաբանությամբ էլ երկու թվերի արտադրյալով որոշված է սակագին, մնացածը հանձնաժողովն ասում է հարգելներ, ուզում եք ավել վճարեք ձեր աշխատակցին, գլխավոր տնօրենին կամ իսին, ավել վճարեք, դա մեզ չի վերաբերում, պակաս ես դա ներկայացրեցի, որ հենց ձեր ասած տրամաբանությամբ կարգավորվում է աշխատավարձը։ Շահույթից է վճարվում։ Ոչ, եթե ավել, այո, շահույթից։ Ես ինֆորմացիա ունեմ, կներեք, որ վերջին ժամանակներս, թիվը չեմ կարող ճիշտ ասել, երկու խոշոր անշարժ գույք եք օտարել, մեկը այսպես կոչված Փեթակի մոտ, մեկը Երևանի համայնքում, ճիշտ է դա։ Այո, բայց մի բանը ճիշտ չի, որ դրանք խոշոր չեն ու չունեն մեր համար որևէ տնտեսական նշանակություն։ Բայց դուք առաջ այնտեղ չեք գտնվել, ձեր գլխավոր գրասենյակը այնտեղ չի եղել, հիմա դուք օտարել եք և ուրիշտեղ վարձակալում եք։ Բոլորովին։ Ուրեմն մենք կատարել ենք օպտիմիզացիա, որը որ նույնպես այս ծախսերի շրջանակներում է, որևէ կերպ, որևէ ազդեցություն չունի բանի հետ, մեր ծախսերի մյուսի, և դրա չնչին որոշակի բանը, մենք ունենք հստակ կոնկրետ Էրեբունու դեպքում օտարել ենք, որովհետև դրա փոխարեն վերցնելու ենք մենք ավելի հարմարը մեր Էրեբունու համապատասխան տեղամասի համար։ Փեթակի հետ կապված մենք օտարել ենք դա, որովհետև նպատակահարմար չի երկու Երևանի տարածքում երկու կառավարման կենտրոն ունենալ, մեկ Երևանը, մեկ հանրապետությունը, դրա փոխարեն մենք ունենք կենտրոնացված մեկ տեղում և մեր բաժանորդը շատ ավելի հարմար ձևով կարողանում է միանգամից իր բոլոր հարցերի պատասխանները ստանալ։ Շնորհակալություն։